Հասարակական արդյունքը ամենակարևոր մասն է PBLL-ն, որովհետև հիմնարկն է։ Պիտի որոշենք, ինչ պիտի գամ ընենք գամ շինենք, և ամեն ինչ որ պիտի սորվինք, թե բի այս արդյունքը պիտի դանի։ Ուրիշ բաներ պիտի չենք դար։ Ինչ որ օգտակար է, որ ընենք այս արդյունքը, պիտի դանք, և ուրիշ բաներ ոչ։ Ուրեմն պետք է սկիզբ որոշենք ինչ պիտի լա արդյունքը, որ կարենանք որոշել ինչ պետք է սորվինք այդ արդյունքը պատրաստելու համար։ Ուրեմն ամենակարևոր մասն է չեք գրնար շարունակել ծրագրության առանց արդյունքի։ Ուրեմն հոս կգենանք, ժամանակ կմենանք, գուրանք, որ որոշենք ինչ պիտի լա արդյունքը։ Արդյունքը ընտրություններ պետք է դա։ Ուրեմն եթե ես կսեմ իբրև ուսուցչուհի, կսեմ այս գիրքը պիտի գարտանք, համը չենք շիներ, ուրեմն արդյունք մը չէ, և նույնա դեն ես որոշեցի, ընդրություններ չգան, ուրեմն լավ չէ, լավ օրինակ մը չէ։ Արդյունքը համն է, որ շինենք, որ ընենք, որ բզիկները և գադարյալն է, որ իմ օգնությամբս գնեն, բայց իր անոնց գնեն ամեն ինչ, պամը գշինեն կամ գնեն պամը, և կսենք, որ հասարակական պետք է լա, որովհետև որում գնեն գոր, իմ մաստ պետք ունենա։ Եթե միայն ուսուցչուհի են համար գնեն պաներ, ուրեմն այս լեզուն ինչ իմ մաստ ունի կյանքի մեջ, ուսուցչուհին ծբրոց պետի մնա։ Իմ գյանքիս մեջ ինչ իմաստ պիտի ունենա, որ շտորվեց այս լեզուն։ Եվ ասինք, որ հետաքրքրական բաներ, նոր բաներ պետք է սորվիմ այս լեզվով, այս միջոցով, ուրեմն հոս է, ինչ գուզեմ անել, ինչ գնեմ գյանքի մեջ, որ գնամ անել այս լեզվով, ուրեմն պամը գշինեմ, գամ թրվես ինտերնետով ցնեմ, ինչ կնեմ, և գադարյանն է, որ խումպերով ունեն, ուրեմն ամեն բզդիկ խումպը իր արդյունքը, իր վերզիոնը գնե, գադարյանն է։ Այս երեք հարցումներ, որ գհետևի են, իրականության կապը, ինչպես պիտի գազմգարբենք խումպերը, և ինչ ընտրություններ պիտի ունենան, կպատասխանենք, որ վստահենք, որ լավ արդյունք մնա։ Եթե մեր պատասխանները այդքան լավ չեն այս երեք հարցումներում, ուրեմն կսեմ, որ արդյունքը թերևս լավ չէ։ Արդյունք մնա, եթե ես համը գարդահայտվիմ այդ բան անելով, իմս է, և իմաստ ունի իմ գյանքիս մեջ, և հայերենը միջոցն է միայն, որ ընեմ, համը որ ամեն բարեկային ուզեմ անել, ամեն բարեկային հետաքրքրականն է։ Եվ պետք չէ, որ ուսուցիչը արդեն գիտի անել։ Դու կալ գնաք իրենց հետ սորվիր, լավ գլա։ Օրինակ մը շատ օրինակներ ունիք թրեյլոյի վրա, բայց մեկ հատ օրինակն է, ֆիլմը պիտի շինեն Արժենտինա, որ ստոպ մոշն է, ուրեմն նկարներ են, և միասին ֆիլմը գնեն։ Այսպես ուսուցիչը
Adgarat Cherov, but I should get Nerun had to do sorbi. Yet the Kirkregane, Pam Iragan Iragan Gyankin Pamane. Yev Anshush, Hasaragane, Vorevedev, Watch me, I'm Usuchuhigam, Watch me, I'm to Brotzi match with this name. Public maga. Ki denk johvot maga vor bidi tide. Orimen imast uni. Guzim lav tsevovanel, vorevede johvot bidi desne. If yes, hamaga hard ardehidevim at Mishotsov. Orimen in the hamar imast uni. Yete hayareni lezon shant kserem, ti voch. Բայց կուզեմ անել արդյունքը եւ հայերենը միջոցն է։ Ուրեմն մեր նպատակն է։ Եվ ամենը կարևոր մասն է, եւ պետք է որոշենք ինչ պիտի ալա արդյունքը եւ պատասխանենք այս երեք հարցումներում շարունակելու առաջ։ Շատ կարևոր է։